Փոքր և միջին բիզնեսի շահերը ներկայացնող կազմակերպությունները հաշվում են ժամերը։ Դեռ անցած տարվանից գիտեմ, որ մայիսի 1-ից դեղերը, օծանելիքը, վիտամինը, պարարտանյութը պետք է վաճառեն միմիայն դրոշմապիտակով։ Նախկինում գնաց և պահեստում մնացած այդ ապրանքները ևս խանութների ցուցափեղկերին մայիսի 1-ից պետք է լինեն դրոշմապիտակով։ Որոշ ձեռներեսներ հայտնվեցին ծանր վիճակում։ Ճիշտ է, 1 տարի ժամանակացույցը, որ տրված էր այս ապրանքները իրացնելու համար, հավանաբար քիչ էր։ Փոքր և միջին վերավաճառողները չեն հասցրել իրացնել ամբողջ ապրանքը և չեն էլ դրոշմապիտակավորել։ Կառավարությունը ևս 1 ամիս է տալիս խանութներին և դեղատներին ունեցած առանց դրոշմապիտակի ապրանքը վաճառելու համար։ Օրենքի նախագծով առաջարկվում է այն ապրանքների համար, որոնց դրոշմավորման վերջնաժամկետը ապրիլի 30-ն է և վերավաճառքի կետում գործնություն իրականացնող տնտեսավարող սուբյեկտները արդեն մայիսի 1-ից պարտավոր էին ապրանքները դրոշմապիտակներով դրոշմավորված իրացնել, այդ ժամկետը հետաձգել մինչև հունիսի 1-ը։ Կառավարության հավանության արժանացած այս հարցը ընդգրկվելու է ազգային ժողովի մայիսի 5-ին կայանալիք արտահերթ նիստի օրակարգ։ Լիլիթ Ասլանյան, Ալբերտ Գալստյան, ժամադրատվական։